Այսօր Սուրբ Սարգիս եկեղեցում մատուցվել է հոգեհանգստյան կարգ նվիրված Պոնտոսի հույների Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ցեղասպանության զոհերի հիշատակին։ Պատարագին մասնակցել են Հայաստանում հույն համայնքի ներկայացուցիչները, ինչպես նաև համայնքական ճակատ անդամները։ Значит, как и 100 лет назад, и 120 лет назад, так и сейчас весь мир осудил Турцию, но в то же время они признали политику свершившегося факта. Им было всем наплевать на судьбу целого народа, древнего народа, народа, который дал миру, даже не одного народа, двух народов, которые дали миру великих политиков, великих военачальников, ученых, поэтов, все. Им было на все это наплевать. Они, как вам сказать, их больше интересовало преступники, иметь дело с преступниками, чем с порядочными нациями, народами. Это народами, которые миру дали созидательный импульс. Я не видел, чтобы турки когда-то дали миру созидательный импульс. Ցեղասպանությունը ցեղասպանություն է, կոտորածը կապ չունի հայինն է, հույնինն է, եթե մի արված հանցագործություն, դա ինքնիրանով հանցագործություն է, չէ, չի մարվում տեղում, ծնում է մի քանի հանցագործություններ։ Ես ցավակցում եմ հույն ժողովրդին, ցավակցում եմ մեր հայերին, որտեղ մենք այդ ցավը իրար հետ ենք տարել, իրար հետ ենք կիսել, այսօր հայկական ու բյուզանդական հունական տարածքների վրա ձևավորվել է մի հատ պետություն, հանցագործ պետություն, որը որ այսօր զինում է ու ամեն ինչ անում է, որ Ադրբեջանն էլ այս կողմից սենց բան անեն, որպեսզի վերացնեն, այդ չկա պետություն, չկա պահանջող, չկա հանցագործություն, ճիշտ է։ Համայնքական ճակատ կուսակցության ղեկավար Արսեն Վարդանյանի խոսքով, ինչպես հայերը, այդպես էլ հույները ենթարկվել են ցեղասպանության, դրա գնահատականը պիտի տրվի եւ պատմության մեջ դա երբեք չպետք է մոռացվի։ Ցավակցում եմ մեր հույն ժողովրդին, այսօրվա այս չարաբաստիկ օրը մեր բախտակից ընկերներին, որովհետեւ իրանք էլ են նույն արաբիրքներով անցել, ինչը անցել է հայ ազգը, եւ մաղթում համբերություն, որովհետեւ արդարությունը վերականգնվելու է եւ մենք բնականաբար լինելու ենք մեր դիրքերում։ Հայերը, հույները եւ մնացած ցեղասպանություն տեսած, վերապրած ազգերը։ Օրինակ Հայաստանը շատ դժվար ապրեց ցեղասպանությունը, դրանից հետո եւս 21-րդ դարում նոր ցեղասպանություններ, այ մի քիչ առաջ մեր բանախոսը ասում էր, մինչև չպատժվի, հիմքը չկտրվի, այս ցեղասպանությունները շարունակվելու են։ Համայնքական ճակատ կուսակցությունը եւ համայնքական ճակատ շարժումը մեր հույն համայնքի հետ շատ բարեդրացական հարաբերությունների մեջ է Հայաստանում։ Դրա համար մենք իրանց հետ միշտ իրանց տոները եւ իրանց սուքերը մենք նշում ենք միասին։